Ստե բացիզնից էլի որսորդ կա, ապե։ Հա դե։ Որսորդ ես, ապե։ Հա դե, ձեռի հետ կենենք էլի։ Ոսկերչություն չի ձեռի հետ անում ենք, ձեռի հետ անում ենք, մեզ էլ չեք իմանում։ Անունդ ի՞նչ է։ Սավարա, ապե բա դու ինչ չես իմանում, աշխարհը գիտի, անունս Ռեմբուլո ա։ Յա։ Բա ո՞նց, ապե։ Բա քո անունն ի՞նչ ա։ Վալոդ։ Բա այդքան էլ ազնիվ է։ Բա Վալոդ, դու ստե ի՞նչ ես խփում, ապե։ Ի՞նչ պիտի խփեմ։ Լորե նապաստակի ձեռի հետ էլի։ Բա էս նապաստակի լորի համար էս ցրտին դուրս կգամ։ Յա, դու բա ի՞նչ կորսես։ Դե այրուց ա, կոկորդիլոս ա, բան ա։ Էս սարերի մեջ է։ Է, ապե կոկորդիլոսն ի՞նչ գիտի, սար ա։ Ճիշտ է, լավ կսես։ Դե էս, այսօր աղվես որսալու։ Ստե աղվես կա, ապե։ Հա, կյափն իմ մոտը նստել է։ Յա, ապե, բա մի այդ կոկորդիլոսը ո՞նց ենք որսում, այ աղվեսը։ Ի՞նչ է պիտի բռնես։ Ան, հիմի հրացանը պայ ուղիղ էդ ծագի մեջը։ Ան, հրացան պայ։ Եղավ, բռնի մեջը կրակ ես կուղիղ, եղավ։ Հա։ Ես այնտեղ կրակ կվառեմ, կղժղժամ, կճնճվամ, դուրս եկավ կկրակ ես, եղավ։ Հա։ Հա, ապե։ Հա։ Դե ես գնացի, ան, դե ես այնտեղ մի կրակ կվառեմ։ Դու գնա։ Անցավ! Անցավ! Ասինք չէ հələ, բայ։ Այ տղա, չանցավ։ Արա դե ասինք չէ էլի։ Ես քեզի կսեմ էդ աղվեսը չանցավ։ Հա։ Աղվեսը ո՞րն ա, ապե, էդ վատ ականջ ունի, սուր քիթ ունի, հա, դե ուշ պոչով։ Հա, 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 չանցավ։ Ապե, դի վաղուց ա գնացել։ Դու ի՞նչ եք ասես, հե։ Ոտներդ կտրակցնես։ Դու որ գիտենաս, ես որ եմ սիրտդ կտրակի։ Ո՞վ ես։ Ես ես ավտոբուսի շոֆերն եմ, ախ, ախ։ Յա, դու, վախ, վախ, մամա ջան։ Այսօր ես Դու տղա եմ ունեցել, մի հատ Ժուլբերտիկ եմ։ Յա, Ժուլբերտիկ ես։ Մինչև 40 տարեկան ես, պես պիտի աչքի լույս ես ամեն օրը, հա։ Էս դարդ ու ցավ չունենք։ Մինչև 40 տարեկանը երեխուն կուրս կուտաս։ Հա, հա, հա։ Մոր կաթի ձիգ պանայ։ Դու էլ մորդ կաթի տեղը շամպանսկի, սա որը խմ է առավոտից։ Ժուբլերտիկից կերգեմ, կտակեցի։ Էդ էրոտիկ տեսարանը։ Տղա, մետքը կամաց, վիզը թույլ է երեխու։ Շաշ է։ Մերի վրա ջան։ Քո աչքերը։ Հələ, մեկը իր հումորը։ Ժուլբերտիկ ես տեսնում։ Հա։ Մեկ ուի։ Այդ տղա իսկ գետեր։ 10 տարի։ Հա, երեխու ողնաշարը ճարսի։ Հե՞լ կխմես։ Խմել։ Չես հասկնա։ Ժուբլեր։ Յա, ույշ, մենակը սիգեր պագաս։ Ալքյաշ ընկերը պյա եկավ։ Ո՞վ է։ Ույշ, Սոն։ Դոյ դզինգը, շատ մունդաղ աշկումի։ Յա։ Ես երեխուն ասեմ, չեշտամ ստալնի։ Երեխուն Ոնց է ասում, կտնես, ես հավես չունեմ։ Դու երեխուս, դու երեխուս հաշկող չտաս, դու իմը թե սուրոյի գլոխ նիշկենեմ։ Ես սուրո։ Հասկալու տեղի արջան, Տավեր տարի մեռնիմ կյանքից, հասկալու տեղի եկա մեկ-մեկ կատ իր այդ իմաստան։ Եղավ, լավ է, տավեր տարի։ Ուրան է մեր աղբոր աղջիկը։ Տղեն, տղեն, այ տղեն։ Արի, Սուրո ջան, մի հատ իրար խմենք նոր։ Ես մի երեխուն տեսնիմ։ Դե երեխեն, դե։ Մեռնիմ քեզ։ Դե։ Ես Խեցիվը տնեմ հələ ազի կյանք, կյանք։ Էս իշխել հորը նման է։ Զուռնա չի ասում։ Հա, պիտի զուռնա չի, մարդը էլ դու քեզ ստիպում բողոք է գրել։ Իա, դի գրել ես, գիտե՞։ Չգիտե։ Դի ինչ կրնային է օրա։ Չգիտեմ ինչ կրնային է, ինչ չի կրնային է, գրել է, որ ինքը շատ լուրջ պատճառներ ունի, ձեզնից բաժանվելու համար թե գնա։ Գիրույթը պրձավ։ Գնա։ Խմել ընձի լսե։ Սա։ Բաժնվի, թող բաժնվի։ Բայց լուրջ պատճառը ո՞րն է, չեմ հասկնա։ Լուրջ պատճառն է, որ էնի ինքը ձեզ պարտադրել։ Հայերեն։ Հայերեն մարդը դե բառացի գրել է, որ չի կատարել իր ամուսնական պարտականությունը։ Չեմ հասկնում։ Ինչ։ Հոգնի՞մ դու։ Հա, դու էլ ես, դու էլ այդպես կերնիս։ Դե վերջացրու դա։ Կնա դու ֆիզիկապես ուժեղ ես, 100 հոգու հետ կդիմանաս։ Վերջացրու։ Մի ես ձեզ ասեմ իրեղեն եղելությունը։ Չէ։ Շնորհակալություն։ Առավոտ որ կելնեմ, կերտամ գործի, չէ՞։ Ժամը մասնանովքին կկայնեմ, կսպասեմ։ Կսպասեմ այդ անդեր ավտոբուսին, որ ավտոբուսը գա։ Նստեմ էդ։ Թե ինչը գելիս, ինչը շորերը թափես, ինչը գիժնես, ինչը։ Դա մի ինչ եմ, հազիվ ուշացած, ինձ կգցեմ գործի տեղ, աշխատանքի կհասնեմ։ Մեր դիրեկտորը դեմս կելնի, ընկեր Փշոյանը, ըսկան փուշ ունի։ Հա, շատ փշոտ մարդ է։ Ինձ կտեսնի ու կսկսի այդ տալ, վախեցնել, սպես կենի։ Հեղուշների գործից ուշացել ես։ Կմիտ ինչ կսես, քեզի աշխատանքից ազատեմ, թե։ Ես էլ պաշտոնական մարդ եմ, չեմ կրնա մերժել, կսեմ թե։ Հա, ելնենք վերևը թե կենենք, ու պես հազիվ կիջնեմ վար։ Նարդվանների վրա փոխ դիրեկտորը դեմս կելնի։ Հա, այ կուտա կվախեցնե, կսե կուզես պրեմիա կդնեմ, թե, ես էլ կսեմ թե։ Ինչ ասեմ, օրվա մեջ հետո, քանի մատ էլ թեթև թե երկերն եմ, ձեռի հետ։ Հազիվ հոգնած, իր լճահան, կու կամ գիշերը տունը վեր կգնեմ կշնտրվիմ։ Բայց թե քեզ ասեմ օրա, մարդուսը վարդի պես կպայեմ։ Հա։ Ույ, հազիվ որ ինձ մեկը հասկացավ։ Հիմա ինչ է, ամեն ինչը մարդու տալն է, թե։ Թե։ Հəbə ես քեզի պես թե եմ։ Ձեռս բաց կթողնի։ Ես ղժալուն ինքը կղժա։ Բարև, բարև, Արևուտ։ Իա, բարև, Հոպաս ջան։ Էդ ո՞վ ա Հոպա, է՞։ Բանակտեղը։ Է։ Մե ընկեր եմ ունեի, անունը Սիմոն էր։ Իա։ Խոզկը պահեր էլի։ Սոն ջան, է դու, է։ Սոն ջան, բարև ես եկել, Սոն ջան։ Այ դու ես, հա։ Այ ես եմ քեզ։ Այ, այ, այ գնաց տուն, այ գնաց տուն կասեմ, այ։ Դուք եք տղեկը, դե։ Մաշոն ես, նայ, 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 այ, տուն գնա։ Մաշոն ես, տեղավորեմ ու գամ, հա։ Հա, գնա։ Մաշոն ես, տեղավորեմ ու գամ։ Մաշոն ես, արի, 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 մեռեմ դու, արի, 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 դու, դու, դու։ Այժմ անցնի իմ ճամփան, կերթամ յարիս մոտ գիշերով։ Այ Տիգրան ջան, բանակի ընկերն ենք, մեր ախպերության կենացը, Սիմոն ջան, Տիգրան ջան, մի հատ խորոված, մի հատ խորոված եմ անելու։ Սիմոն ջան, խորովածը խորոված եմ անելու, այդ տղա, խորովածը մեզ պետք չէ, դե ամեն ինչ էլ կա։ Այ հիշում ես, կանանների համար ինչ խորոված արել, մարդերը հետ կերամ։ Լավ կհիշեմ, լավ։ Երկու մատ է հետո աջամ, բայց մեկը կիսատ։ Այն բանն ես մնացել, այդ տղա նույն այն բանն ես մնացել։ Ասում ես, երկու երեխա ունի, է՞։ Հա, էլի, մեկի անունը Սիմոն։ Իա։ Ուզես, տնել։ Իա, այն բանն ես, դա այն բան։ Սպասի գնամ էն սպիտակ գինուցը բերեմ։ Որ չէ, գինի ես չէ, սպիտակ գինի պետք չէ։ Սպիտակ։ Կխմես էդ գինուցը։ Է։ Փիսոյի հետ էլ կքնես։ Փիսոյի հետ դուք։ Է, Փիսոյի հետ քնի։ Է։ Ախպեր, ես զայրանի Փիսոների հետ քնեմ, ճանգտեն, մանգտեն։ Այ, Տիգրան ջան, համ ճանգտում ա, բայց թե, թե, լավ Փիսո ա։ Սիմոն ջան, լավ խմել ենք ցավը տան, մեզ առավոտ գործ է, մեզ տեղ կքնի, ոչ Փիսո կուզե, ոչ էս գինի մինի երա։ Տիգրան ոչ ջան։ Կապուտ գինի է պետք, ոչ էս Տիգրան ջան, էս սպիտակ գինի։ Էս, նե։ Սպաս, Տիգրան։ Տիգրան, սպասես, սպասես, չմրսես, գիշերը։ Այ, բաբա ջան, գլուխս տրակավ, հազար եմ սերախին քխե։ Դա ջուրն է չի գա, սառա, փտավ, ջարդավ։ Ես ջուր կլցնեմ, դուք կլվացվեք։ Լից քուջա, լից, լից, ցավտարի, այ, այս իշխե տաք ջուր է, մատներս փեդցավ։ Այ, այ, Անունդ ի՞նչ է, քուր ջան։ Փիսիկ։ Ի՞նչ։ Ձեր անունն ի՞նչ է։ Ի՞նչ։ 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 Ուղիղ միջավայր դուր եք, տեսնում եք, դուք փուչիկում եք, փուչիկ ձեզյա։ Սա, դուք Սարգսյանն եք։ Ախպեր ջան, թե բաց բանուզի սենց չէ։ Ընկեր, նայեք, այս նկարը ձեզ ծանոթ է։ Այ, զոկայ, Երևան է։ Ահա, իսկ այս պայուսակը։ Իրանն է։ Ախպեր ջան, է։ Ոչ։ Այ! Ընկեր, ասես։ Ընկեր, ես գազարանոցի տնօրենն եմ։ Ա, իսկ կուխարժը է, Երևան։ Ձեզ օգանչ։ Է։ Ընկեր ակվարիում։ Ինչ ակվարիում։ Կոկորդիլոսների մոտ։ Այ, ինչ է։ Փրկեք։ Ախպեր ջան, դուք եք կոկորդիլոսները, դուք եք գնացել, փրկեք, այ, ինչ խմրը, դու գնա, դու գնա, գնա, դու գնա, այդ կոկորդիլոս չեք ունենա, գնացել, փրկեք։ Տեսուչ Մալոյան, փաստաթղթեր ձեզ ներկայացնեմ։ Այդ տղա դու ինձ չես ճանչի։ Չէ։ Ես չարեցն եմ։ Ինչ։ Չարեց։ Ինչ չարեց։ Եղիշե Չարենց։ Յա, էն նկարիչն ես, հա։ Հա։ Հա, ճանչում եմ, հա։ Ճանչում եմ։ Լավ է նկարում։ Հա։ Հա։ Էստան, չէ՞։ Հա, հա, ես Չարենց ջան, խնդրեմ, կներես, կներես։ Հա։ Քեշը մեզ ու ես տմես, բրավո ես։ Գիտես, չէ՞ որ կսեմ, մենք խաղաղ էինք մեր լեռների պես։ Հա, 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 լավ ես լսում, հա։ Հա։ Ես տմես կանաչ ճանապարհ։ Հալա, գնա։ Էն լոռու ձորն էր, ուր հանդիպակաց հոնքերը խորունգ նոթերը կիտած, դեմ ու դեմ կա։ Մենք լավ տեսուչ Հանջարյանն ենք։ Դա փաստաթղթեր։ Դու ինձ չես ճանչի։ Չէ, չեմ գնա, դու նոր։ Ես էլ Չարենցն եմ, ախպեր ջան։ Չարենցով չեմ ճանչի։ Եղիշե Չարենցը։ Խմող ես, հա, խմող ես, քիչ մը խմող ես։ Հա, քիչ խմող ես, հա, Չարենցն եմ, մենք Չարենցն։ Հա։ Էդ ինչ չկա դասանից։ Էն լոռու ձորն էր, ուր հանդիպակաց հոնքերը։ Դերասանություն լեկենիս, դերասանություն լեկենիս, ատ, ատ, գրինք մի, Ախպեր, գրե, գրինք դրազգանուն։ Գրե, Չարենց, գրե։ Փաստաթղթեր հանեք, փաստաթղթեր։ Չունենք մենք փաստաթուղթ։ Դրազգանուն։ Չարենց։ Մեծ Ուրիշ ազգանուն լե չունիս։ Չէ, մեծն Չարենց։ Չարենց։ Մի վայրկյան, մի վայրկյան, նախ մի վայրկյան։ Դու էդուր թող էր տամ, այ ասպեր։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Մարտոշ, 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 մի հեկտիկ, մի հեկտիկ հայոշնիկ, քծի վրա վաղ է պրիմոյ։ Մարտոշը լսեմ է, հա, լսեմ ես, հա, հա, քծի վրա եմ, հա, ինչ եսեմ, հա, չարեց, հա, չարեցը նոր էր անցնում ստեղեն, հա, անցնում էր։ Ինչ, ստեղ մեկ մի կա, մեկ մի կա, կուզի մարդ գրիմ։ Մեծատար չեն ինչ խի։ Մեծատար չեն գիտենա ես է գրեմ։ Արե, այն ասում չես կա մեկին գրկե, ես կստորագրեմ, գնացեք մեր ուղ ինֆորմեյշն վերցրեք, ստեկացում կարեցում։ Գոստ է, լոբի է, բրինձ է, հա։ Շատ է, ես է հավերի չուկա, կա, ես շատ է։ Կարելի է։ Ալի, ես հետո կզանգեմ ձեզ։ Տերոյա, Տերոյա, ալի, Տերոյա։ Չէ, ես ջնջոց ասեմ։ Գիտեք, ես եմ Տերոյան, ես։ Դուք ինձ չես ճանաչե։ Չէ։ Ասել ու տամիս է թերթերել եմ։ Չի։ Նստի։ Նստի։ Հեչ։ Կուզեմ որ Չէ։ իմ հասաները կսնտի հասցնեք։ Հա, ինչ հասաներ։ 1 կիլո լոբի, 1 կիլո ոսկու տաք, 40 հազար թուղթ։ Հետո։ Հետո սա տերել եմ։ Չի ասի, չի ասի, մեկ է, միայնակ ծեր պիտի եղնիս, անվերջ որբ պիտի եղնիս, առաջի կարգի հաշմանդամ պիտի եղնիս, Լենյան թոշակառու պիտի եղնիս, 276 ծեր պիտի ունենաս, 4 հատ էլ խրութինը կա գրամատներից։ Ունի։ Նոբելյան մրցանակ։ Ունի, բերել եմ։ Բերել եմ։ Ահ, սա բերել եմ։ Կարդա։ Տրանսպորտի ծերի օգտվելու մեր թուղթեր օգտվել ես, բալանյա, շատ լավ տեղի։ Անգրագետ ես, կարդալ չգիտես, կլիազայանը լավ կարես է։ Թերթերի մեջ կրի, կարդա է, որ տրանսպորտի ծերի օգտվելու իրավունք ունեն մինչև 3 ամսական երեխեքը։ 3 ամսական երեխեն տրանսպորտ կնստի, իդոն կնե ծիզիկ ունի։ Ծիզիկ զարնեք ուտեն, դու սա այդ թղթերը ուրդից ես ճարել։ 7 ամիս ենք է հավաքել եմ, յա, պակաս թուղթ կա։ Հա, յա, կա, այդ թուղթը նոր եղնի, նոր ինչ որ քեզի կհասնի, կուտակ, քո հասանած կես։ Ունի, բերել եմ։ Ինչ ունես քեզ։ Բերել եմ։ Ինչ գիտես, ինչ թուղթ եմ ուզում։ Բերել եմ, բերել եմ։ Ինչ, էլ ինչ է։ Մահվանս վկայականն է։ Սորուկները գցեք ձների մեջ։ Դադա։ Մի հատ պատմի, մի հատ պատմի, պատմի։ Հա, հեքիաթ մի պատմի։ Կարնին, մի։ Հա, հեքիաթ մի պատմի, հա։ Օ, օ, մի հոժմոր։ Մի հատ։ Հա, վերջ։ Ես մի հատիկ ես կուտաս։ Մի հատիկ եմ կուզես, պաշկեն առնել չէ, բտտերից դուր։ Ինչ։ Ես կուլագոտ դե, հերոքներ մեկ պապենի, պապենի։ Իո, ջիպով ո՞վ եկավ։ Սենք բարև։ Բարև, ախպեր ջան, սեք, բարև։ Սիկ ինչ է։ Սիկ։ Այոս։ Այոս, առայժմս խնձոր է։ Քանիս է։ 6000 դրամ է, ախպեր ջան։ Հատատեք։ Ինչքան։ 100, 150 կիլո։ 150 կիլո չափ հատատ եմ, ախպեր։ Չակ, չակ, թղթի մեջ։ Թակ, թակ, թղթի մեջ։ Սին ինչ է։ Եվ մանդարին ու ապելսիններ են։ Քանի՞ս է։ 10,000 դրամ։ Փաթաթեք։ Ինչքան։ 200 կիլո։ Թակ, թակ, թղթի մեջ։ Թակ, հիմի։ Սիկ ինչ է։ Սիկ։ Քանի՞ չէ, ախպեր ջան։ Քանի՞ս է։ Չէ, սիկ չենք ծախի, ախպեր ջան, հենց պես դրել ենք, սիկ։ Ալո, Ղավո ջան։ Բարև, Գուրգեն ջան, այսօր ինչպես վրաս վրաս։ Փայլագենց տուն։ Մեր Փայլագենց։ Հա, մեր Փայլագենց, եկուց 7-ն է, ինքնավուց հետո չեմ եղել, երթամ տեսնեմ ինչ կա, ինչ չկա։ Այդ խեղճ ինչ մեռավ է, դոյ դոնդելի ֆակտը։ Չգիտեմ։ Դու կաս իրար հետ երթանք։ Դու ուզում ես ասած կուզեմ, բայց չեմ կրնա, շատ ծանր կտանեմ, հասկնաս կը, այդ խեղճ հարսը այդպես ջահել-ջահել մարդ մնաց, փոքր երեխեքը, չեմ կրնա, չէ, դու գնա, ես չեմ կրնա, Գուրգեն ջան, գնա։ Գիտես, ես կրնամ, սիրտս ճամալրիկ է, բայց որ մենք չերթանք, չենենք, չտանենք, այդ խեղճ աղջիկը խելառի է մենակ։ Շատ ճիշտ կսես, շատ ճիշտ կսես, դու գնա, գնա, ես չեմ կրնա, չեմ կրնա։ Էս տունը մարդ չկա։ Բարև։ Ներսինը ո՞վ է։ Մեր հարևանն է, Ռուբիկը, ցավակցեկը։ Է, այ աս, Փայլակի ներսերը յոթ օր չկան, էս ինչ կենես։ Ես գլուխս խառն է։ Ես էլ չգիտեմ ինչ կենեմ։ Զիտա! Զիտա! Յա, քայ՞նչ ա։ Կողես ինչ եղավ։ Յա, բերեմ, յա, բերեմ։ Կարեն, տերը ո՞վ է։ Ախմ, ախմ։ Սա ուրա։ Ես եմ խմել։ Չունիք վերջինն էր։ Անջատ էլ մեկն է մեկը։ Տնաշեն անջիգար մարդ ես։ Շատ անջիգար մարդ ես։ Շիլերս մեծ ամիխը ծառայ է։ Չես ուզել էդ անգ երեխուն լավը տեսնի։ Գոնե տոլմակ է մեկը տանը երեխուս, լավ կուշտն կուտես։ Ոնի խո մամայ, բալա ջե, բաբայ տաղել է։ Ինքը մամայ է, պատրը շատ կսիրի։ Գնա, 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 պատրոզս տեր, գնա։ Ոնի կերի դու փիլիսոփա ես, Գնա, պատրոզս տեր։ Պատրոզս։ Դե երեխա է, 5 տարեկան։ Տոլմա տանի քո։ Ախ, ախ, ախ։ Սա որ պարավոտ է, նստում է խծրատումը։ Անջիգար։ Գիշերը իրար էի տեսել տղա։ Շիլերս պոստիկ չփ-չփլախ կայնած։ Հա։ Կալաշնիկովն է շալագին։ Կալաշնիկովն ո՞վ է։ Ի, ով կրակին ավտոմատ է, ինչ է։ Ա, եկե, հենց շալագը մարդ կնա։ Գնա, դուրը բաց, գելե, գելե, գնա։ Մարդ է գա, գնա։ Օ, չափլախ ես տես, խաբար։ Հա, Հա, Ամերիկան, դա կատղա։ Շիլերս նամակ է։ Տղա, մորսի դե, սրբություն է, սրբություն, հասկնա՞ս։ Սա։ Եկեցի կարդացի։ Կարդալ է։ Բալես ինչ է գրել։ Վախ մեռնեմ արևուց։ Դա գրել է։ Բարև, կարոտ, համբուրակ չես։ Լսի ինչ է գրել, տղա։ Գրել է, բարև մամա ջան։ Պապանո ջան։ Ես եմ։ Ես ձեր կարոտը կքաշեմ առավոտից մինչև գիշեր։ Ձեր մամա ջան, պապա ջան, ես շատ-շատ լավ եմ։ Բայց լավը ռոտ չեմ ընկել։ Չի, լսե, մեր ռոտում, մաջան, սաղ դեբիլ են։ Մեր բախտը, մեր բախտը, մեր բախտը, տղա, ույ, կարող է։ Լսե, հեչ մեկը չի կրնա իրա ոտները լվա։ Սաղի ոտները ես կլվամ։ Բաբա, ինչ տագին է։ Oh my God. Excuse me, do you speak English? Ինչի՞։ Monsieur, parlez-vous français? Ինչ։ Hablo tú en español? Յանի ինչ։ Sprechen du Deutsch? Չեմ հասկնա։ Вы говорите по-русски? Нет։ Hablo italiano? Չէ, չեմ հասկնա, չեմ հասկնա։ Քանի անգամ եմ ըսել, լեզու սորվի, լեզու։ Ինչ կան լեզու, գիտեցա՞ր։ Այդքան մարդ ես։ Հասկացա՞ր, պետք է։ Ջան, քանի հատ օտար լեզու գիտես։ Ո՞ւմ է պետք։ Հանգստացեք, ընկեր։ Լսեք, հանգստացեք։ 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 Ո՞վ է մահացողը։ Զոկաչս։ Իսկ ի՞նչն էր պատճառը։ Որ զոկաս էր, աղջիկը։ Ոչ, մահվան պատճառը։ Մահվան պատճառը թունավոր սուգ էր։ Բայց գիտեք, աչքի տակ կապտած էր։ Չէր ուզել ուտել։ Հետո՞։ Հետո խոչկեց, արի քննիչ։ Լսեցեք։ Хорош, хорош, Շուվերա։ Хорош, давай։ Давай, Շուվերա։ Շուվերա։ Դու հանգիստ։ Այդ հիմնադրելի էրոտիկ կինո ես նայել։ Չէ, քնի ես դու ես ասամ։ Շուվերա, սոցիալիст մասը դիքա։ Բան էր, խարադերը գիմի չէ կարող համեն։ Յա, տոմեր ինչ են։ Տոմեր է, հա, Մեդրոմ տոմա են էդպես։ Հա, էդիկ ինչ են։ Փոխան շուտերա։ Նուրդուս քամի։ Տեսնի, թե ես ինչ վիճակի մեջ եմ։ Այս շորերն են տալի։ Նուրդուս քամի։ Թող տեսնի, թե կաչի դու, թող տեսնի, ինչ վիճակի Էստեղ հանե, էստեղ հանե։ Թող մյուս չոփը տեսնեն, թե ես ինչ վիճակ եմ մնացել։ Բարև, Սուրեն ջան։ Արի մեղք ես, կապտար, արի նստի տանի։ Ես քու գիտեցածներիցդ չեմ, քելե, վրադդ քաշեմ։ Քուրիկ, արի բան ըսեմ, արի։ Ի՞նչ կսես։ Ես է քու գիտեցածներիցդ չեմ, քուր ջան, նստի, ամոթ չէ։ Մինչև քաղաք։ Հա, մինչև քաղաք, հա, արի ստեղ նստի։ Այդտեղ չեմ նստի, էդե նստի։ Հա, էդե նստի։ Ցուրտ է։ Ուզես փեշկերը վառեմ, քուր ջան։ Իա, հետ պտի բերես, նախ պտի բերես, պետք չէ։ Պետք չէ, պետք չէ։ Որտեղ կապրես, Լեռնական։ Սառնամանիք է։ Սեմ վառեմ փեշկերը չես ուզե, ես ինչ եմ։ Շատ կմրսիմ, ախր տղա։ Հա, մրսիս կը չես է թողնի փեշկերը վառեմ, հա։ Պետք է քեզի սեցի, ա։ Իմ մրսիս կը ոտներդ փակ է, Իա։ շաբովդ։ Քեզի պիտի հարցնեի։ Ախ, ոտերիս ձեր կմրմռա։ Շատ ցուրտ է, տղա։ Ես է չեմ, դի հասան քաղաք։ Հասնին քաղաք ու կկայնիս, ուղիղ քաղաք, մտած կայնիս կը։ Եղավ։ Եղավ։ Հա, հասկացա։ Սաղ ջանս փշաքաղվեցի։ Մի փշաքաղվի։ Ոտեր բացել ես, ես է կփշաքաղվի։ Քու գործը չկայնի։ Կայնի։ Հələ քաղաք չենք ասի, կեցեք, քուր ջան։ Դե հələ 100 մետր է կա։ Պետք չի։ Կեցի տանի քաղաք, քեզի մինչև տուն կտանիմ, այ ցավը տանիմ։ Տունն էլ քեզի պես մի հատ էշ կա։ Մի հաստատեցի վերջը։ Սիրելի։ Էլի չգիտես։ Համար մեկ։ Համար մեկ, անուն ազգանուն։ Հակոբյան Արթուր։ Экзамен для меня всегда праздник, профессор. Ես ինչ ես անում։ Թենիս խաղամ։ Այդ գնդակը չի լինում, թե։ Ինչի՞ չի լինում։ Բարև, աղբեր։ Բարև, աղջիկ։ Քո կնիկն էլ, ա։ Իմ կնիկն էլ է ինչ։ Քո կնիկն էլ է լճի ազատվել։ Չէ, իմս պրիմով է դատված, 15 տարի նստի։ Բա, էս լեննականցի կոյին են։ Ասում եմ, իմ կնիկը հղի ա, քոնն էլ ա։ Այ քո դուր չեմ, հասկացա, հա, հղի։ Հա, քո առաջինն ա։ Իմը չէ, կնգաս, բայց արդեն ազատվել է։ Հա, ի՞նչ ա։ Երեխա։ Հա, գիտեմ, բայց ի՞նչ երեխա ա։ Երկու աղջիկ։ Վա։ Կարո։ Էնքան էդ երկու կապիտանը կարդաց հղի վախն որ երկու հատ աղջիկ ունեցան։ Լա, էդ կարդալը կապ ունի՞։ Հա, բա չունի, աղբեր ջան, անցյալ տարի էր բաժանաղից կնիկ էր։ Իրեք հրացանագիրներն էնքան կարդաց հղի վախն որ Երեք հատ միանգամից տղա ունեցավ։ Բե։ Էդ ի՞նչ եղավ, աղբեր ջան։ Այ ցավը տանում, էդ ի՞նչ եղավ։ Ի՞նչ եղավ, այ տղա։ Կեցի՞լ է, ուշքի արի։ Ի՞նչ եղավ։ Ի՞նչ եղավ, աղբեր ջան։ Հե, ոսալ է։ Իմ կնիկը տնաշ հղիության ընթացքում Ալի Բաբան ու 40 ավազակներն էր կարթում։ Վարյանım, մի հատ լարի խմենք ու ուսիլի տերնենք։ Չէ, երկու հատ արդեն խմել ենք։ Պետք չէ։ Դու այն երկու շիշը լախրաբրսի ենք խմել։ Դու չեմ ուզել դիշտեղը։ Փակե, փակե դիշտեղը։ Թող կտեսնես Հայաստանի։ Մի սարսափելի բան եմ ասում։ Եա, դες վախեցնես ինձ։ Դու չեմ կրնա դիս կայնեմ։ Եա, իմ ախպերս չի կրնում ուղիղ կանգնի։ Հա։ Ուրեմն քո ախպերդ մեռած է։ Հիմա քեզի շաղուլի բերեմ, ցավդ տանեմ։ Էդ չմեդա ճակատդ բերե։ Հանգիստ կայնես, չեմ հարես մեկը լոխես։ Այսպես։ Ահա։ Տոշնի շաղուր կայներ, կայներ։ Եղավ։ Հա, հիմա ասի ճվա, ճվա։ Շու! Այդ տղա հարսի անունը Սուսան է։ Հա։ Գիտեմ, որ ստար կար։ Եկա, եկա, եկա։ Ոայ, ես քու ցավս ալիմ։ Բալու հազար պացարա։ Բալու Գելե, ու քեզի սեցի մեկ-մեկ հատ խմենք, որ ուսիլի տերնենք, այվան։ Անուն ազգանունն ասեք։ Անուն ազգանունս օպերացիայի օգուտ կտա՞։ Կտա, կտա, ես ժամանակ չունեմ։ Դուք առավել ևս։ Ձեր անուն ազգանունն ասեք։ Վշտեցյան, Անհույս։ Վշտեցյան, Անհույս։ Ես ինչ սիրում եմ, չկա։ Վերջացրեք, հանգստացեք։ Այս կողմ, այս կողմ։ Մահացել է ավտովթարից։ Դուք։ Ես էլ չեմ մահացել։ 10 րոպե առաջ, 10 րոպե հետո, ճշտագրություն։ Ավտովթարից։ Չէ, ավտովթար չգրես, բժիշկ, ավտովթար չգրես, գրես, մահացել է սպիդից։ Սպիդից։ Դուք ավտովթարից եք մահացել, ես ինչու՞ պետք է գրեմ, որ դուք սպիդից եք մահացել։ Ինչու՞։ Գրե, գրե, մահացել է սպիդից, օրս հետո կենաց մոտիկ կարածող չեղնի։ Բժիշկ ջան։ Յա, Վոլոդյան, հարգանք տերս, ադերոտ քաշի։ Չի ուզի առաջ տաս։ Ինչ է, Գնա, գնա, գնա։ Ես տղոց եմ երթամ ունիվերսիտետին կառուցել եմ, Շատ ես կառուցել։ Այ, ինչ է, ինչ է։ Մոռացել ես, հա։ Ինչ է։ Մոռացել ես, որ տղիս հարսնիքն էր։ Ստոյ, պարոն, հրավիրատոմսերը հրկեցի, հրավիրատոմսը հրկեցի։ Հա։ Ասել, ասել, ջուր դառա, կարոն մտի կաո, կաո, հա, կարոն չկա։ Հա, ճիշտ է, հրավիրատոմսը եկավ, Հասա։ Հա, հա։ Բայց ի՞նչ եկար։ Տո, Օնո ջան, ախպեր ջան, ես որ գայ, մենամերը պիտի բերեի։ Հո։ Էդ, Ջերս կապետն փարա չկար, այս հարատան, դուս ասած, զրումանը չեկա։ Կարող է կերին, չես, չես անում, չես ստանում։ Այդ քանի տաղան գներ եք, չես անում, չէ՞։ Դու կերտի եմ անում, Այդ հարատան իմս է։ Մեկից էլ պարտքով անենք կայր։ Ոչ մի բան չկա։ Վերջնշումը նորմալ է։ Այո, նորմալ, նորմալ է։ Ահա, բերեկական ենք, բերեկական ենք։ Ինչ արեց։ Ես լավ եմ։ Վերջացրեք։ Վերջացրեք։ Ոչ մի բան չկա, վերջնշումը նորմալ է։ Դե շումս նորմալ է, Այո։ Այո։ Լսեք, նորմալ սնվում եք։ Ինչ է։ Ինչ սննդամթերք եք օգտագործում։ Կաթնեղեն, մսեղեն օգտագործում եք։ Ես ինչ ֆանտաստիկ հիշողություն ունիմ, բայց կաթնեղեն, մսեղեն, կարտոշկա։ Կարտոշկեն խաչան, Այո։ կարտոշկեն տապան, կարտոշկեն զայուն, կարտոշկեն պուե։ Ինչ։ Պուե։ Չեմ հասկանում։ Պուե, Ինչ, ինչ պուե։ Պի, պի։ Այո, այո, կարտոֆիլով պյուրե, այո։ Պարզ է, հասկացա։ Ծխում եք։ Չէ, չենք ծխում ենք։ Օրի խմում եք։ Կա, այո, այո, այո։ Դուք։ Ոչ, չէ։ Դու էլ եմ այդպես, հայվան կգայ։ Ընկեր։ Բացվեր բերքը։ Ընկեր, շանտաժով մի զբաղվեք։ Շանտաժ չեմ, դու գնացի, ես ցեցի։ Եվ։ Ես կլինիկից եկա տեսան։ Ինչ պատահեց։ Պատահեց, որ ես արդեն ֆեյք խոսամ։ Էդ ճանաչեք, դες Այո։ Մենք եւ կտակի, դիքանդի։ Վայրենի, Սարակա։ Ոչ։ Սլավիկ։ Դուք ասեք, դուք ասեք։ Դուք, բժիշկյան։ Դուք ասեք։ Այ, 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 օղոնի հոնում է, ես կինգա չմայ եղել։ Իսկ ինչ է, ձեր կինը ոտքեր չուներ։ Ունի, երկու հատ։ Ասացեք, ասացեք։ Գնի է։ Գնի է։ Ընկեր, Գնի է։ Հարմար է։ Չէ, գնի է, ոչ, ոչ, ոչ։ Մակիաժն է ինձ, ես ես լավ գնեմ։ Ոչ, ոչ, ոչ։ Եվ դուք անհանգստանում եք, այո, դրա համար։ Հանգստանում։ Քանի դեռ ձեր կինը գիշերներ ասում է ոչ, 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 անհանգստանալու կարիք չկա։ Այո, այ, կդիմեք բժշկին այն ժամանակ, Ոչ։ երբ ձեր կինը գիշերները կասի. «Այո, Պողոս, այո»։ Բարի լույս, Հայկուշ քույրիկ։ Ոյ, Սիգել, սա օրը մեր վրա ճանճի պես բոլորս կֆռռա, նեկտարս կուզե հավաքե։ Բարև, Ռազմիկ եղբայր։ Մեղք չէ, սա օրը լվաս կենես, էս ձմեռ օրով, առավոտնից իրկուն լվաս կենես, հիվանդնաս, ցավի տեր կդառնաս, մեղք ես։ Պարավոզդ քաշե, ինքը իրա վարդիկ շապիկը, էմի որ ազգդ պես շոր կհագնի։ Ուй, Ռազմիկ ջան, Աստծուց թաքցնեմ, քեզից ինչ թաքցնեմ։ Լվացք չէ, օժիտ է, հրիպի մսը։ Ամեն առավոտ կփռեմ, իրկունը կհավաքեմ։ Որ գոնե տղեկը տեսնին, հավնին օժիտը, գան հրիպիս տանին։ Տունն է մնացել, այ տղա, տունն է մնացել։ Քու աղջիկդ է տունը մնացել, տարած ետ բերած չէ։ Հա, երկու անգամ։ Սոնք որ սաղ փռել եմ, թե կտեսնիս։ Հա։ Կեսած տներից է բերե, իրա հալալ քրդին կնե, թե ճենձի հուլի ծոր տամ։ Տղա, մե ազատ տղեմ օրեղներ չէ, գար տանը, նշանի։ Ազատ տղեն քու աղջիկդ կառնի։ Յո, ղուրբանս։ Մաշվածությունը ամորտիզացիան դուրս կու գամ, կու տամ կես տամ։ Հա, դիկ ուրիշ բան։ Համեր, ազիզ ջան, Ռազմիկ եղբայր, չամիչն էլ է չորցած ու ճմրթած։ Հəbə համը։ Ընկերներ, պարոնայք, պարոնայք, արիւն է պետք, արիւն է պետք, առաջին խմբի, դրական ռեմս, ընկերներ, պարոնայք։ Մկայը իմ արյան կարգն է։ Այո, ընկեր, ընկեր, հասկանում եք, արիւն է պետք, արիւն է պետք, առաջին խմբի, ռեզուս դրական։ Այո, իմ կարգն է։ Այո, ձեր կարգն է, խնդրում եմ, ձեր մասին կգրեմ, դրենք, դուք ով եք։ Ես Վանեցի Սաքոն եմ։ Այո, պարոն Սաքո, պարոն Խան Սաքո, խնդրում եմ, շատ իրավիճակը շատ խիստ է, հասկանում եք, հասկանում եք, ամերիկացի է, տուրիստ, ավտովթարի է ենթարկվել, 50 գրամ արիւն է պետք, 50 գրամ։ Տղաք ասես ամերիկացի։ Այո, այո։ 1000 դոլար կիտա, կիտա։ Դե, երևի կտա։ Երևի չի, նարդի։ Ինչ եք ասում, նարկոզի տակ է, հիմա նարկոզի տակ է։ Նարկոզի տակ է, անեք նարկոզից։ Լսեք, լսեք, մարդ մահանում է, ներեցեք, մարդը մահանում է, հասկանում եք։ Ես կգրեմ, կստորագրեմ, կստորագրեմ, որ նա ձեզ 100 դոլար կտա։ 1000, 1000։ Այո, 1000 դոլար կտա։ Կասկածում եք։ Էլի ինչ կա։ Կասե կասկածում է, էլի ինչ կա։ Բժիշկ։ Ո՞նց։ Հեչ էսպես, բժիշկ։ Իմ արուն անցնի էդ ամերիկացու երակների մեջ, էլ ինձի փող կիտա։ Էս ի՞նչ է, նո։ Ի՞նչ պետք է լինի։ Նվագը կուտայի, մենակ ես կպարեի։ Ես քեզ շատ, շատ, շատ սիրում եմ։ Ախ, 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 ախ։ Ինչ եղավ այդ տնաշինի միլիցիկ։ Տնաշինն ինչ խոշտանգության աշխատողներին կզանգես, կսեն անեկանք։ Ու քո կան այն ժամանակ, երբ որ հիվանդը մեռել է, թաղել է, ու արդեն քարզում կլե։ Ինչ եղան այդ տնաշինները։ Գոնե գային ինձ իսպես տեսնեին, գիշեր զգեստով։ Ոյ, եկան, մտեք։ Հազիվ եկան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իսկ ներեցեք։ Ոստիկյան։ Բարև ձեզ, ընկեր Ոստիկյան։ Կարդացեք։ Հա, Ռիգնգյոր դուք դու եք։ Իսկ հիմա մանրամասն պատմեք, տիկին։ Ինչ պատմեմ։ Առավոտյան հազիվ քնիցս զարթնացել էի։ Իա։ Հա։ Մեկ էլ տեսնեմ։ Մեկ էլ տեսնեմ։ Ահա։ Մի հատ խուժան։ Մասկով։ Դիմակով։ Հա, դեմս տնկված է, քեզի պես։ Հա։ Հետո՞։ Հետո մտածեցի, տեսիկ, չարորակ երազ է։ Հետո՞։ Պարզվավոր չէ։ Սպես նա, նե։ Ձեռքը, ստեղից, սպես, սղցնելով բերեց։ ու ստեղս դրեց։ Գոռացիք, տիկին։ Չէ, այնպես լավ էր որ։ Հետո՞։ Հետո էլ 1000 դոլարն առավ ու թռավ։ Որևիցե բանի ձեռք տվե՞լ եք, տիկին։ Չէ։ Դեռոսերով էր։ Չէ։ Ուրեմն դարակների վրա մատնահետքերը երևի մնացած կլինի։ Երևի։ Դարակների վրա մնացած էլ չեղնի, ստեղս հաստատ։ Կարելի է։ Չէ։ Ծխել։ Ծխեք։ Տիկին, իսկ որտեղից նա վերցրեց այդ 1000 դոլարը։ Ստեղիցս։ Ինչպես։ Հա, ստեղ ապահով է։ Հəbə ինչո՞վ։ Տիկին, երբ նա ձեռքը մտցնում էր ձեր այդ փափուկ տեղը, ինչու չգոռացիք, ինչու հարևաններին օգնության չկանչեցիք։ Ես իմ շփոթվա։ Ես էլ գիտեի, չէ, ուրիշ բան մանքուկ ա։ Պանդուխտ ջան, Առաքելիկ, ինչ եղավ, խորակ, միավոր չես դու։ Հիսուս Քրիստոս։ Ասի վրա չդիվորիս։ Հիսուս։ Որսի, որսի, որսի։ Էս ցրտուն։ Է, որսորդի համար ցուրտը ինչ կարևոր է։ Էս ցուրտուն ուր կերտաս։ Էստան այսօր նապաստակ դիզարի, ազիս։ Սարի սատկիս։ Չէ, սարի, այսօր գու խորոված բդեն եմ նապաստակ, նապաստակ դիզարի, եղավ։ Հա, գնա, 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 զատո արդեն ուշացել ես։ Քանի, դու քանի, Եղա պատատ է, թիվ մաշ։ Ա, քեզ նապաստակ։ Եկար։ Բաջան! Բան, բան։ Խեղճ մարդ։ Այդ ինչ է, բժիշկ։ Ես համոզված եմ, որ մարդը ռադիկուլիտ ունի։ Ինչ եք ասում։ Միթե սա ռադիկուլիտի քայլվածք է։ Ես հաստատ համոզված եմ, որ մարդը գեմռոյդ ունի։ Հա, իսկ ես համոզված եմ, որ մարդը ռադիկուլիտ ունի, ռադիկուլիտ, բժիշկ։ Գեմռոյդ։ Ռադիկուլիտ, բժիշկ։ Գեմռոյդ ունի։ Գրած կգամ։ Գրած կգամ։ Իսկ ինչպես կհամոզվենք։ Կհարցնենք մարդուն։ Դե, ռեստորան։ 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 Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք բժիշկներ ենք։ Այո, և ձեր հիվանդության վրա գրած ենք եկել։ Այ օրինակ, ես հաստատ համոզված եմ, որ դուք ջեմալով եք։ Իսկ ես հաստատ համոզված եմ, և կներեք, ձեր քայլվածքն է դա հուշում, որ դուք ռադիկուլիտ ունեք։ Ես հաստատ համոզված եմ։ Ես հաստատ համոզված եմ։ Բժիշկներ ջան, հա, ազնիվ ձեզի խորհուրդ, հա, հաստատ հեչ մի բանի վրա համոզված մի եղեք։ Ես էլ էի հաստատ համոզված, որ պրոստը գազեր ունիմ։ Բայց բանից պարզվավ, որ լուծ է։ Աջողություն։ Ղուկաչ, գնում եմ, ազիզ, գնում եմ, գնում, հոպան։ Չամադանները կաբերը ճամփա կերտա։ Ճամփորդես ճամփիդ ղուրբան։ Ա, երթամ բերեմ, որ աղջիկը։ Քնուչ, Կեց ինձ մեր բարի բախտն տեքսն, բարի, էս չի բաց։ Ֆալշ է, գիտես։ Արի ինձ բարի բախտ ցանկացի, էքսեն բարի բախտ, բարի ճամփա, երթամ, բերեմ, աղջիկատ պահեմ։ Երթալ դեղնի, գալը չեղնի։ Եա, որ ետ չեկա, աղջիկը դոր պևերի կմնա։ Ուշ, վախենաս քեզի պես եմ չճարեմ։ Եա։ Ուշ, հա, քեզի պես դեղնի, լավ է աղջիկս վդավա մնա։ Հա, հա։ Աղջիկատ լայկա պիտի բերեմ էս անգամ, դե այդտեղ երկար։ Զույգը սանդալ պե լուսս կոխե, լուսս։ Հա։ Սան, սա, Այ, այ, խմեք։ Քեզի ինչ բերեմ, տռուսիկ բերեմ, ունիս։ Թև կտրե, իա, թև կտրե, տնօշեն։ Այ, քեզի բեր, ռազմերը չի դե մենակ, Բեր լուսս կոխե, բեր լուսս կոխե։ Ռազմերս չի տեսա։ Չէ, չէ, չէ։ Ուստակ է, որը չի դերես, ուրդից պիտի գիտենամ։ Հմի։ Իա։ Ինչ հմի։ Հմի։ Իա։ Ուր ակնի, ոչ խելռար։ Իա։ Մեծը թե տանքսեցել է, գիտես։ Դու ուր ակնի։ Իա։ Ա, քեզի։ Անեգա, անեգա։ Իա։ Ես ինչ կենես։ Զոնկաչ։ Իա։ Հմի կտեսնես։ Ձեռքը դեր հա։ Ա։ Այդպես։ Էս մեր ձեռը դանցու, էս մեր փաչի մեջ է։ Ա։ Այդպես։ Ահա, էս մյուսն էլ էս մյուսի մեջ է։ Ահա։ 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 Իա։ Ձեռքը բերնիդ հասավ։ Հա։ Այդ դիկի մը ռազմերս։ Եկա, եկա, կեցի, տղա, համբերե, համբերե։ Հա, այս կսկմել է, ինչ եք ճվացիա։ Ինչ ես դա։ Ինչ է։ Ուշ, տղա, չոր, էպելան աշտարակ է եղնիս, գնացեք։ Եկա, եկա, ինչ է։ Այ, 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 տղա, եկա, եկա։ Հորս քաշե, հորս քաշե։ Եկա, մերնիկ ջան, եկա, եկա, ազիզ ջան, եկա։ Այս դուռը սառնայտ է, եկա։ Զամոկը փչացել է, մեր ասերոս տակ է։ Պետք է, դե։ Փչացել է։ Ժամն է դուռը կտերեմ։ Հա։ Այսօր շատ հոգնած, ազիզ։ Հա, ասկից հազիվ կմեկնես։ Էս դու պապիրոսը քաշես ակերեք։ Հա, երևա պապիրոսը չէ։ Երևա պապիրոս դե որ հրի մտավ է։ Դե ոնց դե, ես ինչ եմ։ Հա, չաս, էս դու սիրողություն։ Ոյ, սեպարեշն։ Այդ խանդը դու տնօշեն։ Գիտես ինչ։ Դերի գարեշկա ունես։ Մորտին։ Դերի գարեշկա։ Վերջացրա, վերջացրա, իա, տարակները կբացեն։ Այ տնօշեն։ Ես քեզ ջուր եմ։ Յա, դու լսան նայ, յա, կարդիոբը նայ, սե միտակը նայ, այս ասե դիվանտակը նայ, միշտ նայ, այս, ես քեզ նայ, նայ, դու նայ, հա։ Հաշվոր մեռար, հաշվոր մեռար, հաշվոր մեռար, թաղել եմ, հաշվոր թաղել եմ։ Ես էլ քու վրեդ կասկած էի։ Ույ, քու խանդդ որ, տանել չի եղնի։ Հա, ուրեմն, տիկին Պողլա, տիկին Պողլա, Պաղլա, տիկին Պողլա, Պաղլա ջան, ուրեմն 30 վայրկյանից մենք եթեր ենք, դուրս։ Ես խնդրում եմ, եթերի ժամանակ այդ բաները չանեք։ Աղվոր, աղվոր։ Կարող է սխալ հասկանան մեզ։ Աման, ատ ի՞նչ կապ է։ Ժամանակ։ Շղթայով, աման, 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 չինդար է, աման, ասիկա ինչ բաներ կնի։ Եթերը արդեն։ Աման։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Եթերում կրկին քիչ մել օգնեք մեզի, մինչև տեսնենք ինչ կեղնի, հաղորդաշարի 18400-րդ թողարկումն է։ Այսօր մեր ստուդիայի հյուրն է ամերիկահայ մեծահարուստ տիկին Զինգեր Պողլա, Պաղլա, Պողլա Պաղլախչյանը։ Ազգանունս է, այ, մաքուր հայերեն է, այ։ Ճիշտ է, մաքուր հայերեն ազգանուն է, Պողլա Պաղլախչյան։ Բարև ձեզ, տիկին Պողլա Պաղլախչյան։ Այ, բարև ձեզի, բարև ձեզի, բարև ձեզի։ Հոն հավաքված են, աման, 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 աղուր հավաքված են։ Աման, հոն ինչ սարած է անիգա։ Աման, քննիս ներքև, ի՞նչ է, աման։ Նստեք, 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 նստեք։ Աման, նստած եմ։ Սուրճ։ Thanks, thanks. Կոնյակ, Հայաստանինս։ Կոնյակ, կոնյակ բերեք, հիմա կբերենք կոնյակը։ Չունի՞ք։ Հա։ Բան չկա, թարթան է, մի կեղնի։ Ամա մորցիր է, մորցիր է, որ Հայաստանից նեղության մեջ է, քիչիկ մի նեղ գաբրիկ, Հայաստանից գջիկնաժամե։ Այ, այ։ Այ, սակայն Մասիս, սաման Մասիս, շատ կսիրեմ անիկա։ Այ, օրինակի համար մենք շնորհակալ ենք, որ Գիտեք, ադր համար էլ ձեզի կօգնենք։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, որ մեզ օգնում եք։ Այո։ Ինչ նոր մարդասիրական ծրագրով եք եկել մեզ մոտ Հայաստան, ասենք։ Հայաստան, Մասիս, գիտեք, ձեզ հիմա հեշտ է, մենք անտեղ գաբրինք, հեռու գաբրինք, կգարոտնանք, Մասիս, կգարոտնանք։ Եթե, տիկին, Շատ կգարոտնանք։ Եթե շատ եք կարոտում, եկեք Հայաստան։ Ապուշ է։ Հա? Հոն դրամագլուխ ունիմ, ստեղ կգարոտնամ, այո, կգարոտնամ։ Ադոր համար էլ ձեզի նաս ուղարկած ենք Ամերիկայէն, այո։ Այո։ Անուննաս թաքցնել դրած ենք։ Շատ շնորհակալ ենք, այ, այսպիսի հարց, տիկին Զորո, Զինգեր, տիկին Զինգեր, այսպիսի հարց, ինչքան ժամանակ կտևի այդ տաք ձմեռը, և ուզում եմ ասել, թե քանի տարի դուք դեռ մեզ կօգնեք։ Շատ ուրախությամբ պիտի նշեմ, որ այս տարին վերջի տարին է։ Այո, հետո կսարի, կսատի, ինչ կնեք, ադիկա ձեր գործն է։ Այո, բայց Մասիս, Մասիս, Մասիսս որ չեմ տեսել, ասանկ քերի ինգա, ասանկ օտարափին մեջ, կմխկտամ, կհեծկտամ։ Աման, շատ կուզեմ, Մասիսս։ Տիկին Պողլա, Պողլա, Պողլա ջան, ես խնդրում եմ, մեզ 3 րոպե ժամանակ է Ամա, ժամանակ չունիք։ Ունինք, բայց խնդրում եմ առանց հուզմունքների։ Այո։ Առանց հուզմունքների։ Այո, այո։ Ձեզի հայաստանցիների ադիկա հեշտ բան է, դուք ամեն օր առավոտ կարթնանաք, կտեսնիք Արարատ լեռը։ Այ դուք մեծահարուստ կին եք։ Աման, աման, ադիկա ադին չէ, եղածը բան մը չէ, 400,000 միլիոն դոլար դրամագլուխ մըն է, ադիկա փող չէ, ադիկա փող չէ։ Այո, ադիկա ինչ փող է։ Այ դուք, ինչ, դուք ինչ օգնություն եք բերել մեզ Աման, ես ինչ կնայ բերել ձեզի, երեք գործարան ունիմ։ Ահա։ Այո։ Մեկը, ադիկա գիտեք ինչ է, ադիկա ինքնաշարժի գործարան է, այո։ Այ, ինքնաշարժի գործարան։ Ինքնաշարժը գիտեք ինչ է, չէ՞։ Ադիկա ասանկ բան մըն է, ասանկ չորս անիվներ ունի, գլոր-գլոր։ Այ, ադիկա անիվները կպտտվին, ադիկա գիրթա։ Գիտենք, օթո գսեք։ Դա, գիտենք, օթո որ բերեի, դուք չպիտի կրնաք քնել։ Ահա, հասկանալի է, հասկանալի է։ Ձեր հաջորդ գործարանը։ Հաջորդն ա, աղվորես, հաջորդն ա, ադիկա ոսկուն մշակման գործարան է։ Այո, այո, սակայն դուք ոսկին ի՞նչ պիտի ընեք։ Դե, ինչու է ձեզ թվում, որ մենք ասենք, այ, օրինակի համար չգիտենք, թե ոսկու արժեքը ինչ է։ Աման, աման, աման։ Դուք ձեզի համար հաց չեք կրնա քնել, առնել, այո։ Ոսկին ի՞նչ պիտի ընեք, եղածը կծախեք դուրսերը։ Ձեր երրորդ գործարանն ի՞նչ է։ Շանգեր։ Հա՞։ Չափի։ Ցույց տամ, տեսեք։ Ասա, չափի բերած եմ։ Չափի բերած եմ։ Իմս վերցրած է, գնա տրոլեյբուս տեջը։ Խնդրեմ։ Եդը։ Ոյ, մամա ջան։ Այ, քուժիկ, դու քանի հատ ես։ Երեք հատ։ Իսկ ինձի պես տղուն քանի հատ կնիկ է հասնում։ Երեք հատ։ Ինչ որ ասիս, հե՞։ Օր մեկը մե թևիցդ բռնե։ Ջան։ Մյուսը էս մյուս թևիցդ բռնե։ Երրորդն էլ։ Փու։ Թեքը երես։ Ինչ է, թկրտում է։ Լսես, դու գնացեք։ Վայ։ Դու Վարդան ջան։ Դու Վարդան ջան։ Էլի դու ես, հա։ Վարդան։ Ինչ ես, ինչ կենես, այ ցավը։ Տեսնում ես, էլի մոստ եմ սարքում։ Յա, մեր կուրսից մենակ դու ճարտարապետ դառար, ցավը տամ։ Բայց մեր կուրսի տղեկը բոլորն էլ լավ են սովորում։ Լավ են սովորում, բայց տեսար, էլի հիմա էլ վիճակը չէ, հա։ Ինչ ես անում։ Ես քեզնով շատ կփախնեմ։ Ուրախ եմ։ Բայց դու ինչ ես անում։ Ես? Ինչով ես զբաղվում։ Բիզնես։ Ինչ ես սարքել։ Մոստը։ Ախ, մոստ, էս։ Այս մոստը ես եմ սարքել։ Վաղը մոստի բացումն է։ Փորձարկելու ենք։ Անպայման, անպայման պիտի գաս։ Չէ, ես էկուս մատաղ ուտելու պիտի երթամ, ախպեր ջան, չէ։ Ախր հասկացի, քեզ ջան, էս նոր մեթոդ է, նոր մեթոդով եմ փորձարկելու, իմն է, ես եմ մշակել, ես եմ գտել։ Էդ ի՞նչ մեթոդ է։ Ուրեմն լսի, հավաքում եմ քաղաքի բոլոր զոքանչներին։ Հա, բոլորին քշում եմ դեպի մոստ։ Հետո՞։ Հետո ուրեմն, նայ, բոլորը բարձրանում են մոստի վրա, Ահա։ միացնում եմ երաժշտությունը, Ահա։ պարում են, թռչկոտում են, զպիկ են զարկում։ Զպիկ։ Եթե դիմացավ, լավ է։ Եթե փլվեց, հրաշալի է։ Արդեն հինգ հատ հրաշալի մոստ հանձնել եմ։ Маленькая страна, маленькая страна. Ой, сейчас, сейчас. Не вибачьтесь. Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երկաթ գծողը տուն 20։ Да, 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 да. Դուք եք վարպետ կանչել։ Пожалуйста, да, да, да. Ой, Ինչ։ это хзар? Չէ, это դուրդմա։ Что? Սղոց, սղոց։ А, да, сходим, сходим, да, да, да. Пожалуйста, варպետ, пожалуйста, пожалуйста. Ինչ է եղել։ Սենյակ, սենյակ, համեցեք։ Գիտեք, Ինչ։ իմ գարդերոբ փչացել է։ Յա, ի՞նչ է եղել։ Ճռճռում ես, Վալֆեդ։ Ճռճռում ես, հա։ Ճռճռում ես, ճռճռում։ Հա, սարքենք, տեղ ինչ կա։ Я сейчас покажу, да? Հա։ Гардероб покажу. Покажу. Вот, Вальфед, это мой гардероб. Հա։ Իմ օժիտս ես։ Հա, ես բերել եմ։ Օժիտել ես դե, հա։ Վալֆեդ։ Հա։ Հենց։ Հա։ Տրոլեյբուս անցնում ես։ Հա։ Գարդերոբ ճռճռում ես։ Յա։ Да, да։ Молодец, գարդերոբ։ Դե, հա, սուրեղած ինչ որ մարդը չի սարքել։ Օյ, իմ մարդ ոչ մի բան չի կարա սարքես։ Յա։ Հա։ Ութ հատից երկուս մատ զարկես։ Ինչ երկուս։ Մեկ։ Հա, մեկ։ Հա։ Օյ, Վալֆեդ, Վալֆեդ, անցավ։ Ո՞վ անցավ։ Օյ, օյ, տրոլեյբուս։ Ա, չէ, չտեսա, լե, բաց տեսնենք ինչ է։ Ой, հա, բաց, գարդերոբ։ Դուք տեսնես։ Вот, гардероб. Հա, շորերը հանեմ։ Ой, ой, что вы говорите? Հենց շորեր հանում ես, էլ չես ճռճռում ես։ Ինչ անեմ, մտնի մեջը սպասեմ, տեսնեմ։ Անցնի իմ ճամփան, կերթամ յարիս քով, գիշեր։ Լսի։ Ոտքը։ Է, ի՞նչ գործ ունես մեր գարդերոբում, հա։ Էրարի, միսու մարդուն համոզել ես, տրոլեյբուսիկ սպասել։ Մի քաշել, մի քաշել պապիլոզը։ Այ կնիկ, էղա 70 տարեկան նոր սկսես մի քաշել։ Ջահել վախտը դեռ սկսել մի քաշել։ Այ գիտի ջահելություն։ Ջահել է որ եղինենք է։ Ջահել վախտը դեռ բանում չես։ Յա։ Չէ։ Յա։ Եկա մեռիմ արևուտ։ Ոյ, մեռիմ աչքերուն, մեռիմ աչքերուն։ Էս ո՞ւնց կուկաս, տղա։ Ի՞նչ ես ստացել։ Հեչ բան։ Քայ։ Յա։ Տղա, այդե մեկ ես ստացել, ա, մատը պես տնկած կուկաս։ Չէ, պապ, դպրոցը քիմիական լուծույթի մեջը կոխեցի, այսպես խառնեցի ու սպեսնացի գնա։ Քայ, լուծս կորներ կապված։ Ուզես տես։ Չի ծաղրի։ Չէ։ Յա։ Տգետ է տղա։ Երեխու բան չէ, տղա։ Յա։ Լավ, կարճ։ Արի, ազես։ Մեռնիմ արևուտ։ Պապին կրնաս էդ լուծույթից ճարես բերես։ Ա, բայց ադոր տեղ ի՞նչ կուտաս։ Կաշառակեր լագոր։ 1000 դրամ փող կուտամ։ Հա, հիմի դու։ Հիմի չէ, երբ որ բերեցիր, 1000 դրամը կդնեմ բարձիկ տակը, լավ ջան։ Եղա։ Եղա։ Հա։ Դե գնա մեռի արևուտ, գնա։ Գնա։ Հա, տղա, լուծույթը ի՞նչ պտի ինես։ Հեչ։ Յա, ի՞նչ է, ձախ ջան։ Պապ, 20000 կուտա, այնտեղ 2000։ 1000-ը իմ կողմից է, 1000-ը տատիկիդ կողմից։ Մեռնիմ էլ աչքերուդ։